Սիրելի բաժանորդներ, կցանկանամ, որ պիսի կիսվեմ ձեզ հետ եւս մի շատ կարեւոր տեսանյութով։ Օրինակ, ինչպես սրենք մեր մկրատները, մազի մաս կտրելու մկրատ, հաց կտրելու մկրատ, կամ կանաչեղեն, խոհանոցային մկրատ, սովորական մեր երեխաների մկրատները դպրոցական, եթե գնում ենք, այնպես շուտ են խորանում։ Ինչպես նաև եղունգ կտրելու մկրատը։ Ինչ է մեզ արաժեշտ, շատ հեշտ, մի հատ ասեղ ենք վերցնում ու այսպես ենք անում։ Ուրեմն կփորձեք մի հատ մկրատը, ինչ մկրատով ինչ որ բան կտրել, հետո արագ արագ ասեղի վրայով այսպես անցնելով, հետո նորից կփորձեք եւ կտեսնեք ինչպիսի հիանալի արդյունք կստանաք։ Տեսեք, այսպես ինքը ասեղի երկաթի մետաղի հետ շփվելով ինքը չափազանց սուր է դառնում, նույնիսկ մաս կտրելու մկրատները դուք կարող եք օրինակ շատ լավ սրեք։ Ես սա տարանեշկիվը սրել տվեցի, ինքը այդքան արդյունք չունեցավ, այնքան լավ չսրեց, ինչքան այս տարբերակով սրեց այս մկրատը։ Ուրեմն շատ սուր է ստացվում, այսպես անում եք բոլորը, ասեղը վերցնում եք, այսպես հաստության ասեղ, եթե բարակ է շատ մկրատը, կարող եք բարակ ասեղ վերցնեք, բայց աշխատեք թող ասեղը ամուր երկաթից լինի, երևի թա ավելի շատ կօգնի։ Այսպես բոլորը անում եք, այսպես կտրում եք, ու ինքը արդեն շատ շատ սուր կդառնա։ Որպեսզի համոզվեք, որ իրականում այս կերպով կարող եք շատ արագ սրել մկրատները, ապա ինքներդ փորձեք եւ համոզեք, շատ ժամանակ չի խլի ինձանից, մոտավորապես ընդամենը կխլի 1-1.5 րոպե 4 հատ մկրատ սրելու համար, ու շատ կարճ ժամանակահատվածում հավատացեք, որ կստանաք գերազանց արդյունք։ Այսքան ինչ կցանկանայիք կարճ տեսանյութով կիսվել ձեզ հետ։ Մնացեք մեզ հետ, հետևեք մեր ալիքին, ովքեր չեն հասցրել բաժանորդակրվել, բաժանորդակրվեք, ցեղմեք զանգակի կոճակը, որպիսի նմանատիպ օգտակար որևէ տեսանյութ պատճթոնեք։ Կիսվեք մյուսների հետ էլ, որովհետև նախ մեզանից գումար չի մեզանից պահանջում, չի խլում մեր ժամանակը, որպիսի տանենք սրել տանք, ինչպես նաև շատ կարճ ժամանակում կստանանք գերազանց արդյունք։ Այսքանը սիրելիներ, մնացեք մեզ հետ։